Մայ, ուղղակի մինչև գնալս ես պետք է իմանամ, թե ինչ ա եղել։ Եթե ինչ-որ բաներ կան, որ չես ասել, ասա։ Մի բան ստացվեց։ Ես ուզում ես գցես ինձ, արա։ Թարմ ինֆորմացիա ունենք։ Այսօր կարողա դրանց բռնենք։ Այսօր իրիկոնը պետք է ստանանք։ Ու այդ կանես դու։ Ոստիկանները ինֆո ունեն, որ այդ ապրանքը պիտի գնան գործարանի տարածքում վաճառեն, բայց այդ բլեֆ է։ Ինքն է։ Ելանք տներով։ Լսեցիք, ես կոորդինատները ուղարկել եմ։ Ով հասցեն ստացավ, արա գնացեք յետուղությամբ, արա գնացեք գործին։